ԱՄՆ-ի նախագահի ընտրապայքարում Դոնալդ Թրամփը առաջ է անցել Քլինթընից երկու միավորով։ Վրջինիա նահանգում անցկացրած հանդիպումների ժամանակ Թրամփը քննարկել է երկրի արտաքին քաղաքականությունը զերծ չմնալով, սակայն հասարակական վերջին հարցումների արդյունքները ազդարարելուց։ I know that for a fact. CNN-ի կողմից անցկացված հարցումները ցույց են տվել կարևոր ցուցանիշ։ Այդ թվերն այսօր ապացուցում են, որ Թրամփը հաղթում է։ Այլ հարցումների համաձայն որոշ նահանգներում արջևում է դեմոկրատ մրցակից Հիլարի Քլինթընը։ Դրանք այն նահանգներն են, որտեղ է մնացյալ երկու ամիսներին անցնելու Թրամփ Քլինթընը, այսպես ասած, վճռական ճակատամարտը։ Քլինթընը Ֆլորիդայում իր ելույթի ժամանակ նորից հիշեցրեց մահմեդական մի ընտանիքի հետ Թրամփի վիճաբանությունը։ Դա չէ մեր պատկերը։ Մենք արժեքներ ունենք, բարեկամներս, եւ մենք կանգնելու ենք ի պաշտպանություն մեր արժեքների։ Ինչպես վերլուծաբաններն են ասում, մրցապայքարը թեժանում է մասնակիորեն Քլինթընի թուլության եւ սխալների պատճառով։ Գելեփի մասնագետներից Ֆրանկ Նյուփորթի խոսքերով Հիլարի Քլինթընի նախընտրական շտաբը խորհելու շատ բան ունի այսօր։ Խոսքն այն մասին է, թե ինչ պիտի արվի նրա իմիջը փոխելու համար։ Դա իհարկե դժվար խնդիր է։ Քլինթընի իմիջն արդեն թրծված է ու կարծր։ Վերլուծաբան Ջերոմի Մեյերն էլ ասում է, թե հնարավոր է, որ Թրամփը հաղթի այս պայքարում, սակայն դա անելու համար նա պիտի հաղթահարի անցյալում թույլ տված սխալները։ Իսկ մինչ այժմ որևէ մեկն իր սխալները չի ուղղել այնքան արագ ու այնքան կարճ ժամանակահատվածում, որը տրված է Թրամփին այսօր։ Թրամփն ու Քլինթընը իրենց սխալները պիտի փորձեն ուղղել ու մեկը մյուսին թուլացնել հաջորդ ամենամեծ իրադարձության ժամանակ, սեպտեմբերի 26-ին, նախագահական առաջին բանավեճի համար հատկացված ժամին։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։